10 րոպե առաջ ազգային անվտանգության ծառայությունը հաստատեց Լուսադեմին 5-15-ի սահմաններում Սյունիքի մարզի Տեղ համայնքի սահմանային հատվածում հայ-ադրբեջանական շփման գիծը հատել է ադրբեջանական զինված ուժերի զինծառայող, ով զինված է եղել ԱԿՄ տիպի ինքնաձիգով ու 1 պահատուփով։ Նրան վնասազերծել են հայ զինծառայողները։ Քնչական կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ԱԱՀ հաղորդագրությունը լռում է Տեղ գյուղի դիրքերն ընթափանցած երկրորդ ադրբեջանցու մասին։ Տեղ գյուղի բնակիչներից մեկն է գործընկերոջս ասել, որ բռնված ադրբեջանցին հայտնել է հետը ևս մեկն է եղել։ Նրան հաջողվել է փախչել, իսկ բռնվածին տեղափոխել են Գորիս։ Ես քշերի նայել եմ ժամը 4-ի մասին։ Մի հոգու։ Հա։ Հիմա որտեղ է ինքը տեղումը։ Չեմ գիտում, ես սովորում եմ վայնի գախնիկա, չեմ գիտում, ես ինչ մնամ։ Ասում եմ մի հատ փախալա։ Ներքնը փախել, այդ նույնը ասել, այդ նույն թուրքն ասա, ներքնը փախել։ Ներթափանցել էին գյուղ, թե գյուղի տարած մոտակա տարած։ Չէ, գյուղից ներքև։ Բաքուն հայտնել է 1 զինծառայողի մոլորվելու մասին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրության համաձայն իրենց բանակի զինծառայող Փանահով Ռուսլան Էլդենիս օղլուն Լաչինի շրջանում ծառայողական դիրքերի միջև տեղաշարժվելիս մոլորվել է եղանակային վատ պայմաններում։ Երկրորդ զինծառայողի մասին Ադրբեջանի ՊՆ-ն ոչ մի բան չի հայտնում։ Ինչպես հիշում եք, Սյունիք ադրբեջանցիները էին ներթափանցել նաև անցած տարի։ Մեկին բնակիչները հայտնաբերել էին ապրիլի 10-ին Սիսիանի Աշոտ Ավան գյուղում, երկրորդին ապրիլի 13-ին Կապանի մոտակայքում։ Երկուսն էլ կալանավորվել էին Հայաստանի սահմանն ապօրինի հատելու և հրազեն ու ռազմամթերք ապօրինի տեղափոխելու համար։ Հետո Ախունդովի մեղադրանքին ավելացել էր նաև ազգային ատելության շարժառիթով սպանության հոդվածը։ Պարզվել էր, որ նա է սպանել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի պահակին։ Հայաստանի իշխանությունը ՑՄՀ-ազատ զրկման դատապարտված Ախունդովին ու ընկերոջը ավելի ուշ փոխանակեց 32 գերիների հետ։ Հայի արյուն թափած Ախունդովին Ադրբեջանում դիմավորեցին ինչպես հերոսի։